Երկուսն են շարունակվում են, նոր հայտնաբերվեց ևս մեկ կնոջ դի, հիմա բժիշկները դուրս են բերում արդեն, մենք ամբողջ գիշեր աշխատելու ենք, ինչպես տեսնում եք, լուսավորություն կա, արդեն լուսավորությունը ամբողջությամբ տեղադրել ենք, որպեսզի աշխատենք, քանի որ կա երկու վտանգ, մի վտանգը, որ կա հավանականություն, որ մենք կարող ենք փլատակների տակից կենթանի մարդկանց դուրս բերել, այսինքն մենք չենք դադարեցնելու, որպեսզի անընդհատ ամբողջ գիշեր փնտրենք, եւ մյուս վտանգը, որ նորից կրկին հրդեհ բռնեկվի, քանի որ հրդեհը ընդհանուր առմամբ մարված է, բայց այս քամին ինքը առաջացնում է որոշակի հրդեհային իրավիճակ, այս իմաստով մենք այսօր ամբողջ գիշեր աշխատելու ենք։ Այս պահին 3 զոհ ունենք։ Այս պահին արդեն 3 զոհ ունենք։ 2 կին եւ 1 տղամարդ։ Ինչպես։ Տղամարդու տարիքը 40-ից 45, երկրորդ կնոջ տարիքը մինչև 50, այս մի կնոջ տարիքը երևի թե մինչև 40 կլիներ։ Երեխաների մասով ահազանգ ունեք, որ պլատարների տակ երեխաներ են մնացել, թե ոնց։ Ահազանգ ունենք, որ 5 տարեկան երեխա, ինչպես նաև իր մայրը, որը որ հղի է նաև, անհետ կորած են։ Հարազատներից ունենք նման ահազանգ, եղել են այցելու։ Արդեն կարգավորվել է, ստացել եմ առաջին բուժօգնություն եւ հիմա արդեն տեղում եմ։ Իսկ շուրջ քանի քաղաքացուց ունեք ահազանգ, որ այս պահին դեռ քանի քաղաքացի հավանական է, որ գտնվում է փլատակների տակ։ 20 քաղաքացուց ունեցել ենք ահազանգ, ֆիքսված 20 քաղաքացի ունենք։ Քանի ծխահարված կա այս պահին։ 7 ծխահարված փրկար եղել, որոնցից 5-ը նորից վերադարձել են ծառայության, եւ 2-ը, 1-ը ոտքի վնասվածքով, 1-ը ավելի խորը ծխահարված, թունավորում էր նաեւ իր մոտ առաջացել, գտնվում են բժշկական կենտրոններում, բայց վիճակները բավարար է, այսինքն կարելի է համարել, որ վտանգ չի սպառնում իրենց կյանքին։ Մեր ուժերը ներկա պահին ներում են, չնայած որ ի սկզբանե մարզերից նույնպես ներգրաված են եղել, բայց հերթափոխով մենք անընդհատ տեղափոխություններ ենք անում, եւ թե մարզերից են միանում, մարզերից գնում են հանգստանալու մեկ այլ մարզից կամ Երևանի մյուս ճոկատներից։ Հրշեջները հիմնականում այ աշխատում են այս շինության տարածքում, այստեղ է միայն, որ այս պահին կա։ Որս ուղությամբ աշխատում են, մեկը հենց այստեղի ուղությամբ են աշխատում, մի խումբը աշխատում այս դիմացիա շենքը, որ տեսնում եք, երկրորդ խումբը աշխատում է ավելի ներսի հատվածում, չորրորդը ներսի եւ այս մի հատվածի այդ միջակայքում։ Նաեւ պատճառի մասին, արդեն 8-9 ժամ է անցել, որևէ նախնական պատճառ նույնիսկ չի նշվում։ Ես կարծում եմ, որ իրականում այդ 8-9 ժամը պատճառը վերլուծելու համար բավարար ժամանակ ժամկետ չէ, քանի որ դեռ ոչ ոք չի կարողանում մոտենալ դեպքի վայրին, հենց որտեղից որ առաջա դեպքը տեղի ունեցել, այդ իսկ պատճառով պետք է մի փոքր սպասենք, եւ հետագայում արդեն իրավապահ մարմինները կասեն մանրամասներ դեպքի հետ կապված պատճառի հետ կապված։ Հրդեհը փաստացի, հրդեհը մարված է, սակայն ինչպես նշեցի, քամու հետ կապված որոշակի օջախներ առաջանում են, որը որ մենք կարողանում ենք շուտ մարել։ Պայթյունի հավանականություն չկա այդ օջախներում։ Նոր պայթյունի ամենայն հավանականությամբ չկա, որովհետև ինչ եղել է, պայթել է, գուցե մանր փոքր ինչ-որ դետալներ լինեն, որոնք որ էապես իրենից բան չի ներկայացնում այդ պայթյունը։ Պարոն Համբուրգը ասաց, որ պայթյունի կենտրոնին դեռ չենք մոտեցել, հա՞։ Պայթյունը տեղի ունեցել այս շենքում։ Էպի կենտրոնը հենց այստեղ է, որտեղ որ իրականացվում են աշխատանքներ, բայց ոչ ոք չի կարողանում մուտք գործել այդ տարածք, քանի որ կա փլուզման վտանգ եւ նաեւ կա մանր օջախներ, ինչպես նշեցի, կրակի մանր օջախներ կան։ Հերից մենք իրականացնում ենք դրդաշիջ։ Շնորհակալություն։